ats beretsin nor vayrazner ջահջիջ բերեցին ապագա օրերի ծայած կապսոս լավուց խուր են դարձել մեզ ընգում կրկաված երկերի մեր սիրուն աղմակոտ երկերի բայց մենք ժպտում ենք բայց ավաղ չտեսան նրանց վախը ողնած խեղված ժամաներ նրանց մութը պատեց եւ քայլերը նրանց բռնեցին արյունով ճամփաներ Ամեն աչքերով իրենց վերջը զգացին իթալով բնդեցին փրկության ճամփաներ նրանց մեր ընթացքին մենք պապեր կան մեզի Սեվագինաց շեղխանել, Սապեցին ուզահատ շեղխանել, Բայց մենք անցած քայլելու են քրքին մեր հանդար ուսավոր շփիտով մյուս երկը ենք որ ես ներքին երևի կլինի աղբանի երկը որ ասում նայվ շատ անմիջականորեն կապված է սորվա մեր հավաքի վայրի եւ այս քնտրի բովանդակության հետ երկը գրվել է տարիներ առաջ երբ միսկյուկայի երիտասարդ իր ընկերների հետ միասին նախաձեռնել էր Երևանը մաքրել աղքից իհարկե ինչ որ չափով աղք մաքրվեց բայց ասենք 10-ապատիկ եւ 100-ապատիկ դրանից հետո էլի լցվեց ու հենց այդ ձգտումը, որ ուներ այդ երիտասարդը ու իր ընկերները ու նաև ավելի լավ արդյունքի հասնելու մեր, չգիտեմ, բարձանքը ասեմ, էլի ինչ-որ տոնց հույսը, երազանքը ասեմ, բերեցին նրան, որ գրվեց այդպիսի մի երգ ու կոչվեց Աղբանի երգ։ Ձեր բուրն ծափահարությունների ներքո մենք
Tari, den Tari. Erst kommt sie nehmen, das Tari, das Tari, das Tari. Da schreibt danke, es ist Schöpfei Tari, aber gar Uni. Es ist der aufgearbeitet.
ես ասացի Տոմի գոմ կատակը Ես այստեղ Ով կհավատա Աշվանքը ինչ շատ խորդ է կարդացել, այսօր երեկոյան կարդաք, կամստեր թեքուս չիտեմ, ով կարդացելա երևի հասկանվա թե ինչ մասն է խոսքը։ Այն ես նստանում է։ Այվան չիտեմ։ Այս տեմ։ Ավելի շատ կարդացածներ կան, թե չկարդացածներ ու համառոտ պատմեն, թե ինչ մասին։ Երկը մի քիչ հասկացում։ Լավ, այսպես ասեմ, եթե կապենք մեր ժամանակների հետ, պարզվում է, որ մեր սրտերը շատ վատ վիճակում են, որովհետև ամեն օր ավելի ու ավելի քիչ ջերմություն է մնում մեր սրտերի մեջ, որևէ բանի համար, մի ուրիշ մարդու համար, մի ծառի համար, չգիտեմ, մի կենդանու համար, կյանքի համար ընդհանրապես, ինչ-որ բարձր, լավ, սիրուն բանի համար, դա շատ ահավոր ու սարսափելի բան է ու հենց այդ մասին էլ իմ կարծիքով Օսկար Ուայլդը գրել է այդ ստեղծագործությունը, բայց հույս, քանի դեռ հույս կա, քանի դեռ կա երջանիկ արքայազնը, այդ հույսը միշտ կլինի, ինձ թվում է, որ մեր սրտերում նորից այնքան ջերմություն կլինի, այնքան սեր կլինի, որ կբավականացվի աշխարհի բոլոր չարագործներին, իրանց կամակատարներով հանդերձ, որ իրանց են դարձնի լավ, բարեսիրտ ու մյուսի օգնել պատրաստ մարդ։ Թերահավատորեն ես մի նայեք, այդ շատ հնարավոր բան է, ասեմ ձեզ։ Ճիշտ է, ամենօրյա հանդիպումներ որոշ մարդկանց հետ հակառակն են ցույց տալիս, բայց դուք ուզնել մի գործ եք։ Մենք այս գործը, այս խմորը ոնց որ ասում են շատ ջուր է տանում։ Այնպես որ այս գործը հանգիստ ես, այո։ Ջանի կարկաս։ Thank you.
ու քաշի ախ այդ աչքերը հոգու կապարիչ այստեղ ես սոտար եմ այստեղ ես սոտար եմ ես եկել եմ ուրիշ ուրիշ աշխարից նրանք որ կարված են իրենք իրենց մեջ նրանք որ շտում են իրենք իրենց ով ախ այդ դեպքերին ոչ մուտքա ոչ եմ ամբատ դիշտացում ոչ մուտքա դիլսով
klienti dem je voloj od melkoma si Javierka Սառնարանը նվագել ես։ Արմինեն, ուրա։ Արե գնել աստեղ։ Չեմ դիմանալ ու մենք բարս երկի հետ կապված պիասեմ, ես ձեզպես չեմ։ Ինստումա ամեն մարդ, ամեն նորմալ մարդ իր կյանքում պիտի ունենա հատված, երբ որ իր համար այդ արտահայտությունը ես ձեզպես չեմ լինի առաջնորդով, սկզբին պայնորեն առաջնորդով, որտեղ առանց դրա բանա, շրջանա, նախ դու բոլորի պես ես, հետո դու պիտի ունես դու քեզ պես, հատկապես ոչ նրանց նման, ում մենք գիտենք, սենց ասեմ, ու հետո նոր էլի կլինես մյուսների պես, բայց արդեն նրանց պես, ում դու կգտնես, այստեղ ովքեր հավաքվել են, եթե չգիտեմ, թե պարզ արտահայտվեցի, շատ դժվար է պարզ արտահայտվել, մի խոսքով, ես ձեզպես չեմ։ Yes, it's special. Yes, it's special. Yes, it's special. Yes, it's special. Կարի անգամ եմ ծանկացել ես նետել դա ձեր դեմքին, ինչ կան տանջանքով ու ծավով դծել իմ հոքին, ես ձեզ պես չեմ
Սառնարանը եվ չկաս, սախ շատ տեղը տար, բայց առանց կեզ ես կյանք չունեմ, առանց սիրո սողից կմերնեմ, սպասում ենք կեզ նայլով դրանը, ես ու մեր տխուր Սառնարանը, երբ ես տունգալու ու ճաշեպելու, որ ես կշտանամ նորից մեր կնկուշ սիրով, ախ ինչ լավ է երբ ապրում էինք ուրախ, ես պարկում էիս դու զբաղվում բանման եվ էլով, բայց առանց քեզ ես կյանք չունեմ, առանց սիրով զորից կմեռնեմ, սպասում ենք քեզ նայլով բռնանը, ես ու մեր տխուր Սառնարանը, ինձ թող իր մենակ, ինձ շարունակ,
բայց ես հույս ունեմ, որ դու մի ժամից կգա։ Ջահել ազատության երգը վերնագրով երգ, որը չգիտեմ, կարող ենք հույսներս ձեր վրա դնել, որ ռիթմը տաք։ Այո, այո։ Տենց բան չեն կարել, ես առաջի անգամ նա, բայց միգուցե եւ ստացվի, չգիտեմ։ Բանը չէ։ Ես էլ եմ ասում։ Ես էլ եմ ասում։
Ամեն տես տա խոյնը կով չեմ ուզում։ Մհոյս գրկաբացը երկել ես, գուցե գրկաբաց։ Մհոյս գրկաբացը երկել։ Համազայ։ Բագրատ է շողերը եմ մերը։